պահին իրականացվում, ինչ սպասելիքներ ունեք եւ ինչ եք պատրաստվում անել։ Ինքնաբուխ ակցիա է, որովհետեւ կերպով նախապես պլանավորված հարց չկա, համայնքի բնակիչներն են հավաքվել, իրենց աջակցությունն են հայտնում պարոն Գրիգորյանին, ինչպես նաև ընկերները, այդ թվում եւ ես եւ այլ ընկերներ։ Էս է իրավական տեսանկյունից պահանջը բնակիչների հեռացնել այդ ընտանիքին իրավական մասով խնդրեմ մեկնաբանել, ինչ քայլեր պետք է անեն, արդյոք դա հնարավոր օրենքը թույլ տալիս է։ Եկեք այս պահին զերծ մնանք իրավական ինչ-որ գնահատականներ տալուց, հատկապես դա թող իրավապահ մարմինները գնահատականները տան, այս պահի դրությամբ զուտ աջակցությունն ենք հայտնում մեր ներկայությամբ եւ ըստ էության խնդիրը բարձրաձայնելու համար ենք այստեղ։ Ինչ խնդիրը որն է այստեղ։ Այլ լարվածությունը, որ առկա է այս պահին բնակավայրում։ Օրինակ այստեղ հավաքված մարդիկ ասում են, որ հենց հիմա խաղաղ ամեն ինչ, լարվածություն չկա, բայց մենք գյուղի մուտքի, երգի ու առհասարակ գյուղի բոլոր փողոցներում կարելի է ոստիկաններ տեսնել։ Սա ինչով է պայմանավորված լարվածությունը դեռ պահպանվում է, թե առհասարակ այսպես ռիսկը չեզոքացնելու համար է այս ոստիկանական մեծ ուժերը այստեղ հավաքված ու նաև մենք տեսնում ենք, որ ոստիկանական կետեր են ամենտեղ։ Բնականաբար թե ռիսկի չեզոքացման, թե նաև լարվածության թոթափման նպատակ է հետապնդում, իրավապահ մարմիններն են շատ լավ հասկանում, որ լարվածություն առկա է եւ կարող է ավելորդ ծրացումներ լինի, թե ինչ արդեն մեկնաբանությունները թողնենք իրավապահ մարմիններին, բայց նրանց գտնվելը չի կարող ինքնանպատակ լինել կամ պարզապես լինել։ Իսկ դեպքից հետո, հուղարկավորությունից հետո եղել է որոշակի լարվածություններ, որովհետև մենք բազմիցս այդպես տեղեկություններ նաև համացանցում են գրում այդ մասին, որ գյուղի մեջտեղում կամ որոշ հատվածներում երիտասարդներ են հավաքվում ու այսպես փորձում են կոպիտ ասած շարունակել են ռազմորկան, որը եղել է այս տարվա փետրվարի 5-ին ու դրան շարունակող այդ բանը, կա այդպիսի տեղեկություն, որ էլի Ախտոյանների եւ Գրիգորյանների համախոհները իրար, այսպես ասած, կանչել են հարց բարձելու, հաշիվներ բարձելու ու նաեւ այդ լարվածությունը պահպանվել է։ Ողբերգական էր դեպքը, որ տեղի է ունեցել եւ բնականաբար բոլորիս է, ով ճանաչում էր եւ գիտեր Վալուցա Գրիգորյանը, չէր կարող անտարբեր անցնել այդ ողբերգությունը եւ դժբախտությունը, կարելի ասել, չէր կարող այդ անձը անտարբերությամբ անցնել։ Ինչ վերաբերում է ձեր կողմից նշված առանձբուրկաների նման տեղեկատվություն չունենք եւ ես անձամբ չունեմ, չգիտեմ ինչ ակնկալիքով եք այդ հարցը տալիս, ամեն դեպքում իրավիճակը տեսնում եք ոստիկանների ներկայությունը ամեն խաչմերուկում, ինչպես եւ ճիշտ նկատեցիք, դա քիչ բանի մասին չի խոսում, բայց հավաքվել, քննարկել, ինչ որ հարցեր շարունակություն տալ, ինձ հասած տեղեկատվությամբ նման իրականություն չկա, կան իրավիճակներ, կա պահ, երբ որ հավաքվում են, քննարկում են դեռ այդ ողբերգությունը բոլորիս համար, բոլորիս մոտ իրականություն չէ, դեռ մենք չենք հավատում, որ Վալուձա Գրիգորյանը մեզ հետ չէ, այս է ամբողջ երևույթությունը։ Իսկ հետագա քայլերի մասին ինչ եք պատրաստվում այսօր, ինչ շարունակություն է ունենալու այս ակցիան։ Ինքնաբուխ ակցիա է, ընթացքի հետ կապված կքննարկենք տեղում բնակիչների հետ էլ հասկանանք հետագա անելիքները։ Իսկ մարդիկ ինչ մտավախություններ ունեն, ինչու է խոսքը չի դադարում այստեղ։ Մտավախությունների հարց չկա։ Հաշվի առնելով, որ հավաքվել ենք, բնականաբար հետաքրքրություն ամենակիչը ներկայացնում է, մարդիկ հավաքվում են, գալիս են, ով իմանալով, ով չիմանալով ներկայանում է, մեր աջակցությունն ենք հայտնում այդքանը։ Իսկ Ախտոյան ընտանիքի հեռանալը իրատեսական համարում եք։ Բնակավայրից հեռանալը արդեն իսկ վերջերս հեռացել են։ Մշտական, եթե նկատի ունեք, դա հետագան ցույց կտա։ Իսկ ինչ եք կարծում, նրանց հեռացումով հնարավոր կլինի լարվածությունից խուսափել, այսինքն գյուղում լարված մոլորտը կանգնել։ Դա հետագան ցույց կտա։ Այս բան ամեն դեպքում խնդիրը իրավապահ մարմինների տեղեկատվության հաղորդմամբ
վերաբերում է ընտանիքին, ուստի այդ խնդրով պայմանավորված է, թե քայլեր ձեռնարկվեն վերջիներս, այսպես ասած, իրենց բնակության վայրը փոխեն, կարծում եմ, որ որոշ չափով կթոթափվի։ Լևոն Օհանյան, Վարուձա Գրիգորյանի ընկեր։ Շնորհակալ